Կոնկրետ ոստիկանության այդ ստորաբաժանումների հետ կապված, դուք կոնկրետ քայլեր ձեռնարկել եք կոռուպցիոն այդ երևույթներին վերջ դնելու համար։ Այն կոնկրետ քայլերը կայանում են նրանով, որ ես վստահորեն հայտարարում եմ, այսօր ոստիկանությունում չկան կոռուպցիոն էլեմենտներ։ Վստահորեն ձեզ հայտարարում եմ, կոնկրետ քայլեր եմ ձեռնարկել։ Եվ չեմ բացառում, հնարավոր է իմ գործընկերներից մեկ կամ երկուսը չեմ բացառում, բայց վստահորեն ասում եմ, ոչինչ չունեմ։ Այսինքն ձեր այդ քայլերից հետո այդ ստորաբաժանումները, որոնց մասին խոսում էր ԱԱՀ-ը, դա դադարեցրել են ինձ այդ դուրսներից։ Ո՞ր ստորաբաժանումների։ Նա անուն չէր տվել, ինձ հետո ասել էր, որ ավանդական կառույց։ Եթե ես իմանա, ո՞ր ստորաբաժանումների մասին էր խոսքը գնում, ես ընդհանուր ասում եմ Հայաստանի Հանրապետության ոստիկանության, բայց նույն հաջողությամբ ասեմ, այո, կան նմանատիպ ստորաբաժանումներ եղել են, բայց որ ասեմ ոստիկանությունում համատարված տարածված է եղել նման երևույթ, դա էլ ճիշտ չլինի։ Դե հիմնականում այն ստորաբաժանումներն են, դուք բոլորը դեռ գիտեք, որոնք առնչվում են քաղաքացիների հետ են առնչվում։ Հիմնական խնդիրը ճանապարհային ոստիկանություն, հիմնականում ճանապարհային ոստիկանության ստորաբաժանման մասին է խոսքը գնում։ Իհարկե կլինեն։ Միանշանակ ինձ դրա համար ես մի փոքր առաջ ասացի, մեկ կամ երկուս իմ գործընկերներ կլինեն, եթե չլինեն, փառքով պատիվ իրենց։ Ուղղակի աշխատակիցներ թե պաշտոնատար։ Ուրեմն մենք որդեգրել ենք այն սկզբունքը, դա կապ չունի։ Դա կլինի ոստիկանության Պետոսիպյանը, թե կրտսեր սերժանտ Կիրակոսյանը, խնդրի չեմ տեսնում։ Երբ սպասենք այդ բացահայտումներին։ Դե ինքը եթե այսօր լինի, այսօր կբացա, եթե մեկ տարի հետո, երբ որ այդ նման իհայտ գա եւ այսինքն նախկին ոստիկանապետի, հա, ղեկավարման շրջանում թույլ տված այդ չարաշահումները, որ ԱԱՀ-ն ասում էր կան այնպիսի ավանդական կառույցներ, ինչպիսիք են ճանապարհային ոստիկանությունը, որտեղ եղել են կոռուպցիոն ռիսկեր եւ նոր իշխանության գալուց հետո դատարել են այդ ամեն ինչը, նախկին իշխանության, նախկին ոստիկանապետի, հա, այդ շրջանում թույլ տված կոռուպցիոն գործարքները երբ են բացահայտվել։ Հիմա տեսեք, դուք նշում եք, շեշտում եք նախկին ոստիկանապետի, ես չեմ կարող ասել նախին ոստիկանապետի ժամանակ ինչպես է եղել, ոնց է եղել, ես բացում եմ, այո, համակարգում, բայց ես բացում եմ եկալ ոլորտի, ճիշտ արտաքին ոլորտն է սпасարկում, բայց իմ ենթակայության տակ չէր գտնում ճանապարհային ոստիկանությունը, բայց չբացառեմ, որ եղել է, նույնիսկ ասում եմ, չբացառենք, որ եղել է։ Դուք ասում եք, որ չեք բացառում, որ եղել է, բայց հետաքննություն, բայց ես փաստեր չունեմ, հարգելի՛ս։ Չէ, կարող եմ։ Կոռուպցիա սխեմաներից։ Ունեք փաստեր, եթե դուք փաստեր ունեք, խնդրեմ ներկայացնեք մի հանգամանիս յուրաքանչյուր փաստը առանձնահատուկ մոդելով։ Բանոսյան, դուք ասում եք, որ կասկածներ ունեք, այսինքն ձեր կասկածները փարատելու համար ինչ որ ծառայողական հետաքննություն կամ չգիտեմ այլ գործողություն պետք չի, որպեսզի այդ ամեն ինչը բացահայտվի։ Հարգելի՛ս, ուրեմն դա այն դրվակներն են, որոնք ծառայական քննությունը կարող է անգամ օգտագարել, օգտավետ չլինի։ Եթե կան քաղաքացիներ, կարող են մատնանշել որևէ մեկին, հա, խոսքը գնում է ճանապարհային գծային տեսուչներով, ովքեր հիմնականում դա է խնդիրը։ Մնացած կոռուպցիոն դրսևորումները, որոնք կարող է եղած լինեն, հա, դա արդեն մենք իհայտ գալու դեպքում ձեզ կտեղեկացնենք։ Այսինքն անհատական դեպքեր են, կոնկրետ սխեմաներ չկան, ինչպես օրինակ Պեկի դեպքում եղավ, դուք այդպիսի սխեմաների մասին չգիտեք, դրանք բացահայտելու փորձեր ինչ որ արվում են հիմա։ Ոստիկանության տիրապետում այն ամենին, ինչ որ մենք տիրապետում ենք, դեռ դրա անհրաժեշտությունը չկա, որ մենք բացահայտ հրապարակենք։ Այսինքն սխեմաներ կա, ուղղակի հիմա ես չեմ ասում սխեմաներին ինչը, մենք ունենք որոշակի դրվակներ, դեռ ընթացքի մեջ։ Դուք ասացիք, որ կոնկրետ քայլեր եք արել այդ կոռուպցիոն երևույթները կանխարգելելու նպատակով, ի՞նչ քայլեր կոնկրետ։ Կոնկրետ լավ եք ասում քայլեր, իմ պահանջն է եղել կոնկրետ քայլերը, եւ ունեմ ծառայություններ, որոնք ցույց են տալիս վերահսկել, եւ ես վերահսկում եմ։ Ինչպես ծառայություն, իմ ունեմ ստորաբաժաններ, որոնք օգտված են վերահսկելու, վերահսկում են, դա արդեն համարենք որ գաղտնի։ Այսինքն դուք բացառում եք, որ այս պահին, երբ որ մենք այս հարցազրույցը անում ենք, համակարգում չկան կոռուպցիոն դրսևորումներ, չկան կոռումպացված ոստիկաններ, բարձրաստիճան պաշտոնյաներ ոստիկանության համակարգում, դուք կարող եք նման վստահությամբ ընդդիմանալ։ Այո, մենք գցել ենք կարմիր գիծ, կարմիր գծից այսքում չկա։
Անցնողներ չեն եղել դեպքեր, չէ՞։ Ամեն դեպքում իմ տեսադաշտում չկան, չեմ տիրապետում նման տեղեկությունների, եթե կան, խնդրեմ ինձ օգնեք, եւ ես շատ շնորհակալ կլինեմ։ Եթե լինեն, դրանք անհատական դեպքեր են։ Աշխատավարձը բարձրացած են, դուք տեղեկացված կլինեք, բայց քննարկում ունեցել ենք, սպասում ենք, որ հնարավոր է բարձրացում լինի, արդեն ես երևի հունվարից գործադիր մարմինները այն անձանց հետ, ովքեր լիազոր են։ Պարոն Օսկյան, ոստիկանական քննարկումը քաղաքապետի եւ փոխքաղաքապետի հետ կապված դատարանը մի երկու օր առաջ որոշում կայացրեց կալանքի ստորագրությամբ չբացակայելու մասին, եւ ինձ հետաքրքիր է, դուք ունեք տեսանյութեր կամ ձեր աշխատակիցները այնտեղ են եղել եւ ասում են, որ չկա փաստեր, որ հենց նրանք են կատարել այդ օգնությունները, ձեր տեսանյութերը ինչ են ասում։ Ուրեմն ոստիկանությունը եւ քնչական մարմինները արեցին իր գործը, ես հենց կասեմ։ Իսկ մեր Հայաստանի Հանրապետությունում գիտեք ովքեր են, որ մարմիններն են իրականացնում արդարադատություն, դատարանը այդպես որոշեց, ես խնդրեմ այդ հարցը ուղեկ այդ դե երևի բավարար տեսանյութեր եղել է, որ քնչական մարմինի հետ համատեղ նման որոշում էր կայացվել, և դատարանը արդեն կխնդրեմ ուղեկ դատարանին այդ հարցը։ Պարոն Օսիպյան, ոստիկանապետությունը, այսպես այն անվանում Հայաստանը, պայմանավորված հենց ոստիկանների թվականակով, հիմա նամավանդ, եթե ուզում եք աշխատավարձների բարձրացումը իրականացնել, այդ թվի կրճատման անհրաժեշտություն տեսնում եք։ Ուրեմն թվի կրճատումը անշուշտ լինելու է, բայց դա պայմանավորված չի այն գաղափարի հետ, որ ասում են ոստիկանապետությունը եղել, այդպես չի եղել, մենք այո, թիվը գաղտնի է, բայց համատական կարգով որ մենք ունենք վիճակագրություն, եւ բազմիցս նախորդներն էլ հայտարել են, որ կան եվրոպական մի շարք զարգացած պետություններ, որոնց թվականակը էլ ավելի գերազանցում է մեր Հայաստանի Հանրապետության ոստիկանության թվականակը։ Դուք ինչքանով կրճատելու անհրաժեշտություն եք տեսնում։ Դա իմ քմաճուկիչիկ ստեփի համար կլինի հանձնաժողովներ եւ հանգամանալի ուսումնասիրի բոլոր ստորաբաժանումներ։ Ինչու՞ 30%։ Դա գաղտնի է, դա այդպես է, դա իմ որոշումը չի, դա օրենքով է նախատեսված։ Այո, հետագայում մենք դա կվերանայենք, հետագայում մենք կվերանայենք, չի բացառում մենք առաջարկությամբ հանդես գանք, որ դա գաղտնազրույց։ Եվ քանիսով կրճատեք սիրտը։ Դա նորից եմ ասում, պետք է ստեղծվի հանձնաժողովներ, պետք է ստեղծեն, եւ յուրաքանչյուր ստորաբաժանումներ պետք է ուսումնասիրեն։ Կներեք, ես ուշանում եմ։ Պարոն Սիկան, միտինգներ ծրող նոր սարքավորներ ստանալու եք։ Ախր դուք ինչ եք միտինգներ ծրող նոր սարքավորներ, ուրեմն խաղաղ բնույթի հավաքներ երբևիցե չի ծրվում, բայց երբ որ զուգորդվում են այլ գործողություններ, որոնք արդեն քրեորեն պատժելի են, միանշանակ ոստիկանության միջամտությունները լինելու են։ Այժմ մենք չունենք որևէ ինչ որ նոր սարք սարքավորումը, այլ հակառակը մենք կարող ենք վերանայենք մեր եղածը։ Պարոն Օսիպյան, ես կներեք, ուշանում եմ, ես ներեգություն եմ քեզ հետ կոչում։ Վերանայեք ինչ անեք։